սիրելի բարեկամներ, ողջ լինեք բոլորդ։ Այժմ խոստացված անակնկալ նվերը, որը Գառնիկ ջան սիրով պատրաստել է հորեղբորդ տղան Սիփանը, որը գտնվում է Ռուսաստանի Դաշնությունում։ Սիփանի ականջը կանչի, եկեք մի հատ հերրակաց ապահարենք Սիփանին և մեր բոլոր պանդուղտ եղբայրներին ցանկանանք շուտապույտ վերադարձ հայրենի երկիր Հայաստան աշխարհ։ Ուրեմն Սիփանը չէր կարող անմասն մնալ այսօրվա անակնկալներից և այժմ մեզ համար պետք է ելույթ ունենա իր գործին վարպետ սաքսաֆոնահար Հենրիկ Սարգսյանը։ Ծափարենք Հենրիկին, ծափարություններով քաջալերենք նրան։ Խնդրեմ Հենրիկ ջան, իդեպ առաջին երաժշտությունը շատ գեղեցիկ տանգո պետք է հնչի։ Ձեր գլխավորության բոլոր սիրահար զույգերին հրավիրում ենք պարահարթակ, խնդրեմ։ Thank you.
Bravo. Շատ ապրեն մեր բարողները, ապրես նաև դու, Հենրիկ ջան. Հաջորդ կատարումը պարային հրաշալի կատարում չենք նստում, պարում ենք բոլորը ժողովուրդ ջան. Հրաշալի կատարում, վայելում ենք Thank you.
Bravo. Շատ ապրելներ պարողները. Ես ապրելը կոնեն Հենրիկ ջան, շատ ապրես. Ապրի նաև մեր Փեսայի հորեղբոր տղան Սիփանը գեղեցիկ անակնկալ նվեր պատրաստելու համար։ Քիչ անց մի շատ գեղեցիկ պարային համար էլ ձեզ կներկայացնի նույն ինքը մեր Հարսիկը։ Ի՞նչ բարեկամներ, մեր Հարսիկը պատրաստ է։ Ճիշտ է, փոքրինչ հուզվում է, բայց այդ հուզմունքը այժմ մենք կվերացնենք բարձր ծափահարություններով, որոնք կհնչեն որպես քաջալերանք մեր Հարսիկին։ Խնդրենք երաժշտություն և պար։ Հարսիկին, շատ ապրես Մերի ջան, շատ ապրես, այս հրաշք ծաղկ է պունջը ամուսնուտ կողմից ստացիր։ Եսար, որ ասում էի հուզվելու բան չկա, շատ գեղեցիկ պար պարեցիր։ Դեին ժողովուրդ ջան, հերթն է, որպեսի եւս մի շատ հրաշալի, կարևոր գեղեցիկ օրվան հարիր կենաց վայելենք բոլորս միասին։ Հաջորդ հրաշալի կենացը բոլորս միասին սրտանց ու սիրով պիտի նվիրենք հարգարժան քավորական ընտանիքին, այնպես որ պատրաստեք ձեր գավաթները հարգելիներս։ Հարգարժան քավոր եւ քավորտիկին, Տերևտիկին Սիմոնյաններ, հերթական գեղեցիկ ու հրաշալի կենացը ձերն է։ Եվս մեկ անգամ շատ մեծ սիրով պիտի ասեմ աշկներդ լույս լինի քավոր ջան, քավոր տիկին ջան։ Ինչպես գիտենք բարեկամներ, հայոց ավանդական ընտանեկան կենցաղում շատ մեծ է քավորի դերն ու նշանակությունը։ Այդ իսկ պատճառով է, որ երբ սանիկների ընտանիքում տոնվում են գեղեցիկ առիթներ,
Բացվում են առատ հրաշալի սեղաններ, Քավորը իր ամենագլխավոր տեղն է զբաղեցնում այդ սեղանների շուրջ, ինչպես այսօր մեր հարգարժան Քավորը եւ Քավոր Տիգինն են զբաղեցնում։ Քավոր ջան, ինչ պիտի ցանկանանք ձեզ։ Իհարկե, պիտի ցանկանանք նախ եւ առաջ քաջ առողջություն։ Ձերքերի ուժն ու եռանդը պիտի ցանկանանք, որ միշտ տեղում պահեք, քանի որ ձեր կենսաբանական զավակների զատ այս օրվանից ունեք նաև հոգևոր զավակներ, որոնց պատվով, հարգանքով պիտի ճանապարհեք նոր կյանք, բայց չպիտի ճանապարհեք, պիտի ուղեկցեք այդ ողջ կյանքի ընթացքում եւ ինչպես հայտնի թեվավոր խոսքն է ասել բարեկամեր, Քավոր Սանիկ, մի մեծ հրաշալի ընտանիք կազմեք։ Առողջություն ձեզ, առողջություն ձեր ընտանիքին, առողջություն ձեր զավակներին, բոլորին, արևշատություն ու երկարակեցություն ձեզ, հարգարժան Քավոր եւ Քավոր Տիկին։ Բարձր ծափահարությունները թող հնչեն Քավորական ընտանիքի պատվին, բարեկամներ, եւ խնդրեմ, կարող եք գավաթներով մոտենալ ու շնորհավորել մեր հարգարժան Քավորին եւ Քավոր Տիկնոջը։ Ձեր կենացը, հարգելիներս։
ոչ եք շուտ, ոչ եք հավոր ճանարի, առանց կես մեկ է ոչ ոք չի պարի, իհար շուտ կան չեք հավոր ճանարի, առանց կես կերթը ուրախ սիրի, ոչ եք շուտ կան չեք հավոր ճանարի, առանց կես մեկ է ոչ ոք չի պարի, իհար շուտ կան չեք հավոր ճանարի, առանց կես կերթը ուրախ սիրի. Thank you.
Բարեկամներ, բարձր տրամադրությունը շարունակվում է, գեղեցիկ կենացները նույնպես։ Հերթական հրաշալի կենացը պիտի նվիրենք ծնողներից մեզ բաժին հասած ամենաթանկ, ամենահրաշալի էակներին մեր քույրերին ու եղբայրներին, ովքեր իրենց ներկայությամբ միշտ զարդարել են ու պետք է զարդարեն մեր ներկան, առօրյան, ապագան։ Չխմել ուղղակի անհնար է սկենացը, ժողովուրդ ջան, խնդրեմ թարմացրեք գավաթները, բաժակ բարձրացնենք ու մեր նորապսակների շատ սիրելի քույր եղբայրների գլխավորությամբ խմենք բոլորի կենացը։ Սամվել ջան, ուր է մեր Փեսայի եղբայրը, Սամվելը։ Սամվելը ներքևն է երևի։ Ժողովուրդ ջան, մեր նորապսակների քույր եղբայրներից խնդրում եմ, ում անունը մեծ սիրով տալիս եմ, դուք էլ մեծ սիրով ծապահարեք, ծապահարում ենք Սամվելին։ Սամվելին քաչ առողջություն, արևշատություն ու երկարակեցություն ենք մաղթում։ Մաղթում ենք նաև, որ բարով գտնի իր երկրորդ կեսին, Սամ ջան, կենացն ենք խմում։ Բարով գտնես երկրորդ կեսիդ, արժանանալիս այսպիսի հրաշալի օրվա թագի ու պսակի։ Ուրեմն Գառնիկ ջան, հարազատ եղբայր մենակ Սամվելն էր, Սամոն էր, բայց գիտեմ, որ շատ, շատ, շատ այսպես զարմիկներ ունիս, հորեղբոր տղաներ, հորակրոշ տղաներ, մորակրոշ տղաներ, բոլոր, բոլոր, բոլորի կենացը մեր ազապ եղբոր Տարոնի, Տարոն ջան, Տարոնին, ժողովուրդ ջան, եկեք մի հատ ծափահարենք։ Ուրեմն Գառնիկ ջան, շնորհավորական զանգ ենք ստացել Ռաստով քաղաքից, Ռուսաստանի Դաշնություն հորեղբորը, տղան Արմենն է քեզ շնորհավորում ձեզ այս հիշարժան ու գեղեցիկ օրվա կապակցությամբ, Արմենի ականջը կանչի։ Խմում ենք նաև մեր Հարսիկի քույր եղբայրների կենացը, բարեկամներ, Մարիամ ջան, ուր է Մարիամը, այստեղ է Մարիամը, կենացդ Մարիամ ջան։ Հարսիկ ջան, եղբորդ Կարոյի կենացն ենք խմում, Կարո ջան, կենացդ, Նարեկի կենացն ենք խմում, քո զարմիկների կենացը ևս խմում ենք, ժողովուրդ ջան, շատ հրաշալի կենաց է, կուզենայի այս կենացին միացնել նաև մեր նորապսակների, ծնողների, քույրերի ու եղբայրների կենացը, նրանց շատ սիրելի հորակույրների, մորակույրների, քեռիների և հորեղբայրների նշված անձանց ևս մի հատ զարանգում ծապահարում ենք, սիրելի հորակույրներ, մորակույրներ, քեռիներ և հորեղբայրներ, հավատացած եղեք, զարմիկների համար կարևոր անձիք եք, զարմիկները սիրում են ձեզ, զարմիկները հպարտանում են ձեզնով։ Խմենք առաջարկված շատ գեղեցիկ կենացը, բարեկամներ, քուր եղբայրների կենացը, և խնդրեք մեր Տեր Աստծուն, որ այդ նուրբ ու գեղեցիկ սերը, որ տիրում է քրոջ ու եղբոր միջև, երբեք չկարծրանա։ Ձեր կենացը պարում ենք բոլորս, պարում են մեր Փեսայի եղբայրները, եկեք։ Мелсин, мелсин, хай! Лучший из лучших, под солнцем идущий.
симпатичная. Диджей Рона. Осанка аристократичная, талантливая и тактичная. Умеет классно рисовать, но вот беда, характер непростой. В день ото дня каприз очередной. Ой, никак я не могу ее понять. Мне так и хочется сказать: девочка, стоп, не надо, не надо путать шалахов с ламбада. Под окнами твоими серенада звучит от сердца моего. Девочка, стоп, не надо, поверь же мне, я парень, то, что надо. Хочу я быть всегда с тобою рядом, дыханием сердца твоего. Сам не ожидал. Мама явилась снегом в жаркий день. С тех пор я словно ее тень. Но вот беда, характер непростой. День ото дня каприз очередной. Ой-ой, никак я не могу ее понять. Мне так и хочется сказать: девочка, стоп, не надо, не надо путать шалахов с ламбада. Сердце моего, девочка, стоп, не надо. Поверь мне, я парень, то, что надо. Хочу я быть всегда с тобою рядом, дыханием сердца твоего. Быть может, парень, ты крутой.
ասում, բոլորի ձերքերը բարձր, գնացի, գնացի, այո, հարում ենք, աշխարը առանց էր, առանց էր քո սիրտը ուր էր, երկողքի չկանած ընկերն էր, քո ապրած օրը ի զուր էր, զուր է այս աշխարն առանց ավար, ընտանիքը սրվում սուր էր, ու մեն մեծ ավերն առանց նավար, դուք իմ երջան տուսյուն եք, միասին, միասին, ասված կահի սատի սերը, հավեսով, հավեսով, Հայկ Կարապետյան, ջոն, ախպերս, ջոն, կյանքը վերու վար մի ճանապարհ, ճանապարհը իմ լուսնում է, ես ու դու երկու տարբեր աշխարհ, բայց սրտում սերը տոն է, իշվոր մեզ չի սպանում այսօր, ավելի հուշ է հացնում է, մեր կանիք օրերի լույսը, սերը բոլորի սերքերը բարձր գնացին, ավեսով ասված պահի սրտի սերը, լավ լինեն իմ ընկերները, առողջ լինի ընտանիքս, հանիքյան, ասված պահի հ
ես ինչ ենք անում հայրով, Սվելա գադարած տավայց հարուս սերպերով ու աղջուրներով դեվատով ուսը ու բավախյուրը մեզ սրտերում ես պապական հովերց դիլի հովերց կանչումա աղկարով ես տանչումա ուրասում եմ սրտիս մեջ Ես մերնեմ Հոպ, հոպ, ջիվանի Սև աչկերով մի այրի Հոպ, հոպ, ջիվանի Մեր պես անցավը տանի Հոպ, հոպ, ջիվանի Սև աչկերով մի այրի Հոպ, հոպ, ջիվանի Մեր պես անցավը տանի Չողուր ջան, մյած շրջան ենք ազվում Մեր հարցին ու պես այն հրավիրում ենք Ենտրոմ գնացին Մի հատ պաշիկի ստվավ, իմ այն տերը չորասավ Եանամամ այդ ասա, աղպյուրի մոտ կեզ տեսա Եանասոն կաչիս ասա, աղպյուրի մոտ կեզ տեսա Հոպ, հոպ, ջիվանի, սև աշկերով մի այդի Հոպ, հոպ, ջիվանի, ես տղեն ծավը տանի Հոպ, հոպ, ջիվանի, սև աշկերով մի այդի Հոպ, հոպ, ջիվանի, ես տղեն ծավը տանի
պատյարով շրջանը մեծ ասնում ենք, այո։ Եգիպտոս են Հունաստան, ընտերիս են Հայաստան, Եգիպտոս են Հունաստան, ընտերիս են մեր արդիկ, հո, ջիվանի, սև աշկերով մի այդի, հո, ջիվանի, էստեղ են սարը տանի, արա, հո, ջիվանի, սև աշկերով մի այդի, հո, ջիվանի, մեր պեսան սարը տանի, Շավորջան, միասին ասում եք շտոն հավոր գնացի, շտոն հավոր, շտոն հավոր, այ, շտոն հավոր, հոպ, ստոպ, ջիվանի, սև աչքերով մի այդի, հոպ, հոպ, ջիվանի, մեր պես անսավը տանի, հոպ, հոպ, ջիվանի, սև աշկերով մի այդի, հոպ, հոպ, ջիվանի, բոլորի սերքերը վարսել միասին, հոպ, հոպ, ջիվանի, սև աշկերով մի այդի, հոպ, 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 ջիվանի, էստեղ են սավը տանի, հոպ, հոպ, ջիվանի, սև աշկերով մի այդի, հոպ, հոպ, ջիվանի, մեր պես անսավը տանի, ջան, ջան, Ժողովրդյան, շարունակում ենք, չենք նստում, հավ փոքրիկ, ուրեմն, շնորհավորանք ունեմ, այսօր պարզվում է այս սրահում հյուրընկալված անձաճարկում ունենք հոբելյար, նշում ենք մեր Հարսիկի Մերի քերու Գևորի ծննդյան տարեդարձը, Գևորջան, որտեղ ես, հավ բարձր ծափարեն Գևորին, Գևորջան, ես էստեղ եմ, դու որտեղ ես, ես քեզ նվեր ունեմ, հատ գեղեցիկ, հուշա նվեր, փոքրիկ, բայց մեծ սրտով, խնդրեմ, շնորհավորում ենք ծննդյան տարեդարձը և այսօր ում ծնունդն է թող շնորհավոր լինի, Ժողովուրդ ջան, բոլորի ծննդյան տարեդարձը, գնացիք, շարունակում ենք. Любви до головы.
Ayo, que ragino, cova, canta, que
ծառայով քերակի ու գողական տեղերքին շատ խելոքան է հայրի ու բաքսյոր կեսուր մայրի ծոնկալ ձևա կարլացով հարսու պեսատ տեշացով կազմակենին քարսանի սուրկ կավոր կավոր կնի անձերակերդ հարսնակուր թոտով թե վերով որկուր հնուց մնաց անցովար նոր կնի ձելած կեսա մոր բուր կորացող տաշի կայտի տակազատ պաշի ընկերները ռումոտի բաճատա պարով նատի բաժակնայով կերակին ու գողական տեղերքին շատ խելոքան է հայնի ու բաքսյով կեսուր մայնի ծոնկակ ձևան կանգացով հարսու պեսատ տեշացով հարսու պեսատ տեշացով շատ ապրեն, շատ ապրեն մեր պարողները։